Ժողովուրդ ջան, բարի օր։ Գալիս եմ Երևանից, Էջմիածնի ամբողջ մայրուղու վրա երկու կողմից մի հատ շուշաթղթով սարքած դեմք ա, ականջները ձգած, կողքը 16 համարի պաստառները ամբողջ ճանապարհին։ Կեղծ, իր նման կեղծ արհեստական մի բան։ Մի պահ Արմավիրի ճանապարհին դադարեց, մոտեցա Արմավիր քաղաքին, նույնը, նույն տեսարանը։ Եվ իր նման կեղծ սուտ իբր թե սիրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ ժողովուրդ։ Սուտ ա ասում ժողովուրդ ջան։ Ինքը ատում է այս ժողովրդին։ Եվ փառք Աստծո, որ այսօր արդեն մեր ժողովրդի աչքերը բացվել են, և ժողովրդի առնվազն 70-80%-ն էլ ոչ միայն ատում, այլ զզվում է սրանից ու իրա թիմից, որովհետև այն ողբերգությունները, որ սրանք են բերել, ուղղակի չափ ու սահման չկա։ Այս տղեն էս վերջերս սկսել է խոսել պետական դավաճանությունից։ Ժողովուրդ ջան, ինձ ուզում եմ ձեզ հիշեցնել, մենք հաճախ շատ բաներ մոռանում ենք սրանց արածներից։ 44-օրյա պատերազմի ժամանակ սա հարցազրույց է տալիս ռուսական մի հեռուստատեսության և ասում է, որ ադրբեջանցիները ներխուժել են Զանգելանի տարածք շատ մեծ խմբաքանակով, վաղը մենք հարձակման ենք անցնելու ու նրանց այդտեղ ջախջախելու ենք։ Ժողովուրդ ջան, պետական դավաճանություն էլ ո՞նց ա լինում։ Ուղղակի թշնամուն ասում ես, որ ես վաղը գալու եմ քո հերն անիծեմ իբր թե, և բնականաբար այդ օպերացիան ձախողվում է և թշնամին դրանից հետո ներխուժում է արդեն մյուս տարածքներ։ Հիմա սա ի՞նչ է, ժողովուրդ ջան։ Երկու տարբերակ կա։ Կամ էս մարդը իրական պետական դավաճան ա, թշնամուն ինֆորմացիա է տվել, կամ ապուշ ա։ Հիմա սա արդեն դատարանում կապացուցվի։ Եթե դավաճան ա, հո մենք դավաճան չենք ընտրելու նորից մեր գլխին։ Եթե ապուշ ա, հո մենք ապուշ չենք, որ ապուշին նորից ընտրենք այս երկրի ղեկավար։ Հաջորդը, ժողովուրդ ջան, այս մարդը ի ծնե, մանկությունից սարսափելի վախկոտ կենդանի է։ Վախկոտ բառից բուն իմաստով։ 3-4 օր առաջ տեսել ա ինչ-որ իր հանդիպումից Զարուհի Փոստանջյանին ա տեսել հեռվից ու սկսել ա գոռգոռալ, ճղել իրեն Զարուհու մասին, մյուսների մասին, ճղճղում ա, գոռում ա, հիստերիայի մեջ ա ընկնում։ Մի բան էլ հիշեցնեմ, ժողովուրդ ջան, մի մասը կարող ա չգիտեք։ Ինձ անձամբ հենց Զարուհին ա պատմել։ Սա որ գաղութում ա լինում, ծախում ա ինչ-որ մարդկանց իրա խասիաթի համաձայն և գիշերը բերդում ծեծ ա ուտում։ Զանգում են գիշերվա կեսին Զարուհուն փաստաբանին, քնից հանում են, շուտ արա հասի, Զարուհին գնում ա մտնում ա սրա մոտ, ասում ա՝ ես այդպես վախկոտ տղամարդ չեմ տեսել։ Ամբողջ գիշեր ձեռս բռնած դողում էր, դողդողում էր, հանկարծ չգնաք, հանկարծ չգնաս։ Սրա հետ մենք գործ ունենք, ժողովուրդ ջան։ Ես ձեզ ասում եմ, սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, Նիկոլը մեր ժողովրդի ներկայացուցիչ չի, նա ներկայացուցիչն է մեր ժողովրդի մի փոքր 3-5 տոկոսանոց հատվածի, որը սուտասան ա, վախկոտ ա, գցող ա, շանտաժիստ ա, ծախող ա, իր նմանների մարմնավորումն ա։ Հիմա դուք ունեք ընտրություն։ Հիմա դուք, մենք սխալվել ենք, 21 թվականին էլ խաբվեցինք, շոկի մեջ էր ժողովուրդը, պատերազմը նոր էր ավարտվել։ Հիմա դուք ունեք ընտրություն, համեմատեք։ Ռոբերտ Քոչարյան և էս տեսակը։ Դուք ո՞րն եք ընտրում։ Հայաստան դաշինք։ Բնականաբար համեմատության եզր չկա։ Եթե դուք ուզում եք գլուխներդ բարձր լինի, ձեզ հայ զգաք, տղամարդ զգաք, կին զգաք, իրար կողքի լինեք, սիրեք իրար, հոգատար լինեք, պիտի ընտրեք էն ուժին, էն առաջնորդին, որը կարող է երկիրը վերականգնել։ Դժվար էս ավերմունքից հետո, բայց վստահությամբ, աշխատանքով, կարողությամբ, կապերով, հարաբերություններով։ Սա պարզ ընտրություն է։ Ես վստահ եմ մեր ժողովրդի իմաստության վրա, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը իր պատմության ամենաարժանի զավակներով, որոնք ժողովրդի տեսակ են կերտել, արթնանալու է, ոտքի է կանգնելու, քշելու է այս խմբակ ասեցին, մեկ ասեց ոհմակը, եւ իսկապես ձեր ձեռքի տված ոտքի են կանգնելու։ Շնորհակալ եմ, հիմա ձայնը պիտի փոխանցեմ, դու փոխանցիր։